Ջորջան, հենց նոր Բերմանը ենթարկել падգամավոր Արման Աբովյանին։ Արա դիշերներ այ դուս գա։ Այսինքն սա նշանակում է, որ փաստացի սա ռեպրեսիա։ Քաղաքական ռեպրեսիա է դու։ Քաղաքական ռեպրեսիաները նոր Բերման ենթարկեցին Արման Աբովյանին, падգամավոր, հիշեցնեմ, որ падգամավոր ունի անձեռնմխելիության մանդատ, Արման Աբովյանին, այո, փաստացի ոչինչ չի փոխվել, նախկին իշխանական մեթոդներով պայքարում են ժողովրդի դեմ։ Արգելի ոստիկանը, մեր ուտեն ուշկին արելով, իտ մեզ չեն կագրեցնելի, խնդրում է, մի կատարեք ապատկայի նրահանցները, սիրելի ժողովրդի, ոստիկանների չենք բրդում, չենք խպում, նրանք մեր եսպայներն են, բացի ստոխպեք! Բելեին տարել են։ Չէ, հա։ Ոչ մի տարբերություն, սրան ու փխրված։ Ալեմի հաճո։ Ջորջա, փայ, Ջորջա, փայ։ Հենա խոհանոցն է։ Ինչ հատական։ Քիչ ուզում եմ, քիչ տեղեկացնեմ, քիչ առաջ Բերման ենթարկեցին падգամավոր Արման Աբովյանին եւ ավականո անդամներ Մարկոս Հարությունյանին եւ Արմեն Ներսեսյանին։ Դա Արմանի տարան падգամավոր էր։ Արմանի բռնեմ տարան։ Ջորջան, ոչինչ չի փոխվել։ Չէ։ Բարի ստավելա։ Միրոպե դեմը։ Ախպեր կառնած են 6 մինուտ։ Ախ, միրոպե։ Ախպեր կառնած են 6 մինուտ։
Evet, Bayt'ın kaynatsa Joğurt'a. Joğurt, kaynatsa Joğurt'a Bayt'ın. Araş çi etin. Duk tek arnek, menk tek. Çö, mirope, Joğurt'a, mirope. Thank you.